Հայկական բարեգործական ընդհանուր միության հայկին մասնաճյուղի եթերից բարի երեկո ձեզ սիրելի հեռուստադիտողներ, ես Մերի Մուրադյանն եմ։ Լուսինե Նալբանդյան, բարի երեկո։ Սկսում ենք մեր այսօրվա ծրագիրը։ Այսօրվա մեր հյուրերն են մեր հանձնախմբի անդամուհիներից մեկը ուսուցչուհի մասնագիտությամբ Սալբի Ավետիսյան Կարավարյանը եւ մասնագիտացած է նա Early Child Education ուրեմն այս մասնագիտության մեջ մասնագիտությամբ ուսուցչուհի է, պրոֆեսիոնալ ուսուցչուհի եւ մեր հյուրն է նաեւ psychologist, marriage and family therapy intern Անի Կարախանին։ Անի Կարախանին ունի իր անձնական գրասենյակը այստեղ գլնդելուն եւ նա զբաղվում է խորհրդատվություններով եւ մեր հյուրն այսօր սիրով տրամադրել են իրենք երկուսն էլ իրեն ժամանակը որպեսզի մեր հեռուստադիտողների հետ բաժանենք մի քանի հոգսերից ընդամենը մեկը կկարողանանք մեկի մի փոքրիկ մասը այս մեկ ժամվա ընթացքում կկարողանանք մենք բաժանել ձեզ հետ։ Այս ընթացքում ուզում եմ ասել, որ մեր այսօրվա հաղորդման ընթացքում նյութը այսօրվա լինելու է princess եւ prince syndrome։ Այսինքն մեր երեխաների մեջ, մեր հայերի մեջ մենք նաեւ ունենք թագուհի եւ իշխան անունները։ Այնպես որ մեր լեզվի մեջ արդեն եթե երևակայեք ծնված օրվանից մեկին ասենք, որ թագուհի է անունը եւ ամեն օր թագուհի դիմես, սկսում են արդեն հավատալ, որ իրոք իրենք հավանաբար թագուհի են, սակայն մենք մեր մասնագետին թողնենք այդ հարցը ավելի մանրամասն վերլուծելու համար։ Ուրեմն այսօրվա մեր նյութն է Անի the prince and princess syndrome։ So շատ սովորական բան է, ճիշտ ասած, մենակ հայերի մեջ չենք տեսնում, բոլոր ազգերի մեջ շատ common բան է, որ ծնողները փորձում են իրանց երեխեքին gender specific բաներ սովորացնեն, օրինակ աղջիկները վարդագույն սիրեն եւ խրձիկների կամ շորերի հետ խաղան, իսկ տղերքը մեքենայի հետ խաղան, կապույտ եւ կանաչ գույները մենակ սիրեն եւ աղջիկները ինչպես որ դուք ասաք, եթե իրանց անունը թագուհի չի, դեռ այդպիսի նուրբ անուններով է գործածում աղջիկներին միշտ նուրբ ենք իրանց հետ վարվում եւ այդպես են մեծանում եւ հանկարծ լինում է որ երեխեքը որ մեծանում են այդպես այդ մտածելակերպով են մեծանում որ իրանք ճիշտ ասած prince կամ princess են աղջիկների մեջ տեսնում ենք որ միշտ պետք է վերևից ցած մեյքափ լինի, շորերը նոր լինեն, ուրիշներին նայում են որպես իրանցից ավելի ցածրոտ լինեն, եթե նույն շորերը կամ նույն արժեքի ապրանքները չունեն, մեծևի նայում են որ ճիշտ կարծես իրանց նման լավ չի։ Տղերքը սովորում են որ պետք է կոպիտ լինեն, ուժեղ լինեն, իրավունք չունեն որ լացեն եւ տունի մեջ գործ պետք է չի անեն, մենակ պետք է կին ճարեն, որ իրանց կինը գործերը Exactly։ Եվ նույն կողմից երբ որ մեծանում են, շատ ենք տեսնում հայ երիտասարդ տղերքի մեջ, որ մտածում են որ ոչինչ չի կարելի լինի իրանց։ Վատ բան չի կարելի լինի, արագ են քշում, խմիչք են հանկարծ խմում եւ Կարծես թե տղամարդ լինելու սիմպտոմներ են դրանք, որ եթե կոպիտ ես, եթե խախտում ես օրենքը, եթե չես լսում խորհուրդները, ուրեմն ավելի տղամարդ ես, ավելի ուժեղ ես։ Կարծես թե իսկապես տեսնում ենք դա մեր երիտասարդների մեջ։ Well, երբ որ մանկութեն են անանք այդ մտածելակերպով կմեծնան եւ եւ այդ կսվիկ անընդհատ իրենց որ թուն տղամարդ ես, չպիտի լաս տղամարդ ես, կամ երբ որ մանուկը ցերկը գլված ճուրը բաղը եւ գսվի որ ճուրը բաղը չեմ թուն տղամարդ ես, ճուրը բաղը ոչինչ աղջիկը նուրբ է, ավելի նուրբ պետք է վարվի։ Բայց չգիտեմ, չեմ կարծում, թե երբեմն տղամարդուն հիշեցնել, որ ինքը ավելի ուժեղ է եւ ավելի, ասենք օրինակ ջրի հարցում ավելի դիմացկուն պիտի լինի, չեմ կարծում, որ դա վատ բան է։ Ասենք ինչու՞ չէ որ։ Մենակ այդ բանը ճիշտ եք ասում, վատ չի, բայց օրինակ աղջիկը ինչու չպիտի սովորի, որ ջուրը Սաջուր օքեյ է կամ անգնես գետինի վրա պետք է չի աղջիկին նուրբ բարվես, բայց ասես օքեյ ընկերս վերկած գնա վազի խաղա, բայց
Կարևոր բանը երբ որ զավակ եք մեծացնում, որ երկու կամ աղջիկ կամ տղա նույն ձևը մեծանան։ Չմտածեն, որ մեկը մյուսից ավելի կարևոր կամ նուրբ կամ ուժեղ կամ այդպես լինի, որտեղ ճիշտ չի, որ մատ աղջիկ օրինակ մեծանա եւ մտածի, որ ես այս բաները չեմ կարող անեմ, որտեղ աղջիկ եմ։ Կամ տղամարդ ասի, ես աման չեմ կարող լվանամ, որտեղ ես տղա եմ, ինչու պետք է լվանամ, մենակ իմ մամաս է լվանալու, իմ քույրիկս է լվանալու, մինչև ամուսնանամ, հետո կինս կլվանա եւ կմաքրի իմ ապրանքներս։ Երկուսն էլ ճիշտ չեն։ So կարևոր բանն է, որ տեսնենք այս որտեղից է գալի եւ ինչպես պետք է լուծվի։ Օրինակ քիչ առաջ օրինակը ցերկ լվալու բարակային է նույն ժամանակ դբրոցներում մեջ երբեմն գտեսնանք որ բզդիկ մանչուկը գինա գվիրավորվի եւ գուլա այսինքն ինչու պետք է ասվեր թուն դղամարդ ես սկացումն է բզդիկը գուզե հայդել լալու մեջ սխալ բան չի գա it's okay որ բզդիկը լա արդա հայդվի ցավ գսկա գոր այսինքն սխալ երբեմն գսկամ որ սխալ message կգորգի գորգամ գսորվեցնենք բզդիկներում որ չպիտի լաս զորավոր պիտի լաս այո թող զորավոր լա բայց նույն ժամանակ թող գրնա իր սկացումը հայտնել իր ցավը հայտնել այո կարծեմ թե այս մի քիչ մեր նյութից շեղվել է բայց քանի որ սրա մասին խոսք եղավ ավելի լավ զգացմունքներդ արդահայտելու միջոց արդյոք կա քան լացը եւ ինչու համար արգելել Եվ շատ նկատելի է, չէ՞, մեր ընտանիքների մեջ, բոլորիս ընտանիքների մեջ, մեր սերունդի մեծանալու ժամանակ ընդհանրապես լալը կարծեք թե շատ ամոթ մի բան էր, պետք չէ լացնի, բայց չէ որ զգացմունքդ արտահայտելու միակ ձևը ես բացի խոսելուց, բացի խոսքից, արտահայտվելու միակ ձևը նաև այդ արդյունքներն են, բայց շատ չշեղվենք սրանից։ Ես էլ առիթը ունեմ երեխաների հետ աշխատելու հիմա Ուրեմն նախադպրոցական երեխաների հետ է գործս երկար ժամանակ բոլորովին այսպես բավականին երկար ժամանակ երկար չասեմ ուսուցչական ասպարեզից դուրս էի եւ հանկարծ փոքր երեխաների հետ գործ ունեցա շատ զարմանք պատճառեց որ այդ երեխաներին մեծացնողները իմ զավակների սերունդի մայրերն են արդեն այսինքն մեր ժամանակը արդեն անցել է եւ այն որ ես իմ երեխայից չէի թողնի անել Այս երիտասարդ մայրերը իրենց համար շատ սովորական է եւ խրախուսում են։ Օրինակի համար հիմա նոր խոսք եղավ եւ ինձ համար հետաքրքիր է ինչքան ճիշտ է այդ։ Փոքր երեխաներ, այսինքն խոսքս 5 տարեկան, ամենաշատ 6 տարեկան աղջիկների մասին է, որ զարտեղեններով կգան։ Շատ կսիրեն մանիկյուրներ դնել։ Եվ իրոք ինձ համար շատ շփոթեցուցիչ է, որտեվ այստեղ եւ ազգայինն է խառնված, հավանաբար մեր ազգային culture-ից եկած եւ generation-ն էլ իհարկե տարբերություն ունի։ Ինձ համար սերունդը շատ տարբերություն ունի։ Ինձ համար շատ հետաքրքիր է թե արդյոք ճիշտ է, ինչ կանով ճիշտ է խրախուսել, որ 5 տարեկան երեխան, okay, լավ է, որ զարտեր տրված կգա կամ մանիկյուրներ տրված կգա։ Հետաքրքիր է ուղղակի այս, չգիտեմ։ Ես ինչ ունեք ասել։ Տեսնենք մասնագետի կարծիքը։ Ես կարծում եմ, որ ամենակարևոր բանը, որ ամեն ինչ իր չափ եւ սահմանը ունի։ Եթե մատ մամայի աղջիկան միշտ տանում է մանիկյուրի տեղը եւ ինքը միշտ ягուններն ասակում եւ երեխան, ուզում է տեսնի ինչպես է, մեկ անգամ okay, կարծեմ եթե տղան էլ եթե ուզում է տեսնի ինչի մասին է, կարող է տեսնի, բայց եթե այդ փոքր տարիքից սովորացնեք, որ կարևոր է, որ միշտ ягուններից սիրուն է լինի, միշտ էթիկա, երբ որ վտանգավոր է լինում։ Կարծում եմ, որ մեկ տարին մեկ անգամ, տարին մեկ քանի անգամ, եթե ուզում եք, special treatment, yeah, like a special rewarding, եթե լավ են դպրոցի մեջ, կամ եթե ամիսներով, խելոք հնել է եւ ասեք, okay, շատ խելոք ես մեծ աղջիկ ես, ճիշտ եւ հիշացնեք, որ այս մեծ աղջիկա գործ է, բայց այս անգամ քո համար կանենք, բայց all that aside, ես կարծում եմ դպրոցի ժամանակ it's completely different. Ես կարծում եմ դպրոցի ժամանակ կարևոր է, որ ծնողները հիշեն, որ դպրոց է, տարբերություն Իմ կարծիքով տարբերություն պիտի լինի, որովհետև դպրոցի ժամանակ հիմա տեսնում ենք, որ ավել երիտասարդ մազերներն են գույնում, ուզում են, լրի մեյքափ քսեն իրանց վրա եւ այդ կամանց
it's getting too young. And կարևոր որ հիշեցնենք, որ դպրոցից դուրս եթե ուզում եք մեկ բաներնեք, that's different, but դպրոցիներս ինչպես որ տղերք չպիտի, իրենց մազերը երկարացնեն կամ գույնեն կամ իրանք էլ բաներն անում, որ հարմար չի դպրոցի մեջ։ Ես կարծում եմ, թե ճիշտ հարց առաջադրեցիր մերի, որտեվ շատ ենք տեսնում ես երիտասարդ երեխաներին արդեն մազերը ներկած, նախ երիտասարդ լինելը արդեն թարմ են, արդեն սիրուն են, ավելորդ ճիք ու ջանք թափելու կարիք չկա։ Երբ որ աղջիկները հասնում են 16-17 տարեկան, կարծես թե բոլոր երանգները մազերի գույների արդեն փորձել են։ Ես միշտ մտածում ասում, եթե 17-18 տարեկան արդեն ինքը ամեն ինչ արել է իր մազերի հետ, ինչ պիտի անի, երբ որ մեր տարիքին լինի կամ արդեն 50-ից հետո, ինչ պիտի անի։ Նախ մազերը վնասում են, չեմ կարծում դա առողջության համար լավ է։ Երկրորդ, երիտասարդները արդեն իրենց երիտասարդությունը մոռանում են վայելել են։ Չէ՞ որ այդ մանկական տարիքը, այդ պատանեկան տարիքը այնքան քիչ է տևում։ Մեկ էլ սկզբից դպրոց, հետո համալսարան, հետո ամուսնություն եւ այլ չես հասցնում վայելես այդ երիտասարդ, այդ թարմ տարիները, երբ որ ժամանակ ունես, երբ որ ամեն փոքրիկ բանից ուրախանում ես, հրճվում ես, փոխանակ վայելեն իրենց այդ ազատ ժամանակը։ Ես տեսնում եմ այդ հերսալոններում ու շատ եմ նեղվում այդ երիտասարդ աղջիկների համար։ Ժամերով նստում են մեյքափի սեղանի մոտ, ժամերով մազերն են հարդարում, ժամերով եղունգներն են հարդարում։ Ու շատ ափսոս եմ ասում, ափսոս չէ ժամանակ, որ դուք ես ձեր առույգ լավ տարիները այդ բաների վրա եք ծախսում։ Չափավոր, փոքրիկ, չեմ ասում, որ ընդհանրապես արգել ենք, բայց հիշեցնենք, թե ինչքան սիրուն են մեր հայ աղջիկները, ինչքան լավն են իրենք, ինչքան թարմ են, աչքերը, ավելորդ մեյքափի կարծես թե կարիք չկա։ Հիմա քանի որ ես ասեցի, որ գործս երեխաների հետ է, երբեմն գունավորելու թղթեր կան, որ պետք է իրենք ներկեն, Walt Disney գրքերը կան, որ պրինսեսներ են միայն, իհարկե բոլոր աղջիկները շատ հրապուրված են բոլոր պրինսեսներով եւ բոլորը կան երեխաներ, որ եթե հարցնես, որ 4 կամ 5 տարեկան հարցնես, որ մեծանաս ինչ ես դառնալու, իրենք կասեն princess։ Եվ շատ, այո, եւ շատ եւ մասնագիտություն է դարձել princess դառնալը, եւ հետո կան նաեւ, որ կսկսեն princess-ը անուններով ասել։ Princess Aurora, princess չգիտեմ ինչ, այն princess-ների արդեն նրանք սկսել են ուրեմն մտածել, թե որ մի princess-ն են լինելու։ Եվ հետո ուրիշ մի հատ հետաքրքիր բան, որ ուշադրությունս գրավել է, այդ թղթերի վրա ներկելու ժամանակ բոլորը չէ, որոշ երեխաներ զարմանալիորեն մեջերը կան նաև տղա երեխաներ, princess-ներին ուրեմն պատկերները ներկելու ժամանակ անպայման մեյքափ կներկեն, մազերը տարօրինակ գույներով կներկեն։ Այն ոմանց համար շատ սովորական։ Մա չգիտեմ ինչ կանով ես բոլորովին չեմ ուզում դրանք բոլորը քննադատել, որտեղ այսօր դրա համար չենք նստած այստեղ, որ հիմա քննադատենք ամբողջ Ամերիկան ուրեմն նույն ձևով են իրենց երեխաներին մեծացնում, ժամանակի հետ են քայլում, բայց հետաքրքիր չէ, այս բոլոր բաները մեդիան հատկապես քանի որ մարքեթը, շուկան երբեմն թելադրում է իր պահանջներ, օրինակ advertising, TV-ով, քո ասած princess-ի գրքերը, քարտունները, ամեն ինչը նրա համար են, որ իրենց product-ները վաճառվեն։ Ասենք մեր երիտասարդությանը կրթել ու սովորեցնել, որ դա գեղեցկացնելու համար չի միայն այդ ամեն ինչը մատուցվում ձեզ, այլ իրենց շուկան կառավարելու համար։ Չէ որ այն ով որ մեյքափ է պատրաստում, նա կուզի, որ ինչքան հնարավոր է շատ մարդիկ գնեն այդ մեյքափը եւ իրենց մեյքափը գնելի դարձնելու համար իրենց advertisement-ը նենց են անում, որ երեխաներն էլ արդեն օգտագործեն այդ beauty pageant-ը անում են, նամից այդ փոքրիկ երեխաները մեկ էլ տեսար մազերը հարդարած շատ նեղվում եմ ես, սխալ է կարծում եմ դա, ինչ կասեք դուք որպես մասնագետ։ Ես կարծում եմ, որ ամենակարևոր բանը նա, որ երբ որ ճիշտ ինչպես որ ասակ մարքեթի մեջ է, վերջո դպրոցից դուրս երեխեքը տեսնելու են, փոքր ժամանակ տելևիզիոն են նայում, տեսնելու են, որ օրինակ այս movie-ն կա, ուզում տեսնեմ այս princess-ի movie-ն, եւ չես կարող արգելել։ Եվ մեկ կողմից ճիշտ չի արգելել, որովհետեւ մեծանում եմ
as երկրի մեջ, as քաղաքի մեջ մեծանում են։ Վերջը պետք է Թանյանց ընկերների հետ մեբանի մասին խոսան։ Այո։ Politics-ի մասին չեն խոսալու 5-6 տարեկան, բայց ամենակարևոր բանը իմ կարծիքով, որ երեխեքի հետ խոսան։ Ծնողները պետք է իրենց երեխեքի հետ խոսան եւ հասկացնեն, որ օրինակ աղջիկա հետ երբ որ խոսում ես, չպիտի ասես, «Վայ ինչքան սիրուն աղջիկ», չպիտի միշտ ասես, «Վայ ինչքան սիրուն աղջիկ ես, ինչքան խելոք ես, ինչքան», ասեք, «Վայ ինչքան խելացի եք, ինչքան ուժեղ ես», բարեր գործածեք, որ աղջիկը իմանա, որ կարող է որպեսի, մարդ մեծանա, ոչ թե princess։ Երբ որ մարդ եմ ասում, չեմ ասում like տղամարդ, ասում եմ մարդ as human being, as a human being։ Որպես մարդ մեծանա, քան թե princess-ի նման, որ մտածի, եթե հանկարծ, սովորեմ ինչպես թեյս դնեմ ճիշտ կողմից, այդ ամեն բաները կարևոր են, այո, բայց բոլորի համար կարևոր են։ Պետք է ծնողը իր երեխային հասկացնի, որ եթե վարդագույն ցես կամ կապույտ տարբերություն չունի, մեր սերը դեռ միշտ կա։ Եվ կարծում եմ, որ ինչպես ասում ենք, հիմա երեխեք ավելի շատ երիտասարդ ժամանակներին մազերն են գույնում կամ մեյքափ են քսում, այդ իրանք սեր են փորձում ճարեն։ Ուշադրություն, ուզում են ուրիշների համար սիրուն լինեն, եւ եթե օրինակ ինչպես երբ որ ես փոքր եմ բարի դասարանի մեջ եմ, բարի դասարանի օրերը, որ recital ունենք, մեր մազերը սարքում են եւ մեկիշ մեյքափին քսում էր վրա եւ հիշում եմ, որ դրանից հետո միշտ ասում եմ, որ ինչքան սիրունացել ես, ճիշտ կարծես մեծ աղջիկ ես ել է, երբ որ մեյքափը կա։ Բայց դրանից ուրիշ ժամանակ ես իմանամ, որ եթե հարցնիմ, հարմար ժամանակը չէ, որովհետեւ special occasion էր։ Բայց հիմա it's not a special occasion։ Տեղին պետք է լինի։ Հիմա ամեն մարդ ամեն ինչ ունի եւ տարիներ որ անցնում են նույն խնդիրները կա օրինակ մեքենաների հետ։ Մատ աղջիկ 16 տարեկան ալնում նոր մեքենա պետք է ստանա կամ հենց տեղա, ամենաթանկ մեքենան են ուզում են իրանց ընկերներից ավել թանկ, ավել սիրուն, ավել նոր, բայց ինչպես որ դուք ասաք, okay, հիմա 16 տարեկան թանկագին մեքենա ունես, 25 տարեկանում ինչ ես ստանալու, երբ որ դպրոց ավարտես ինչ ես ստանալու, երբ որ ինքդ քո գործն ունես, շատ վրազ են մեծանալուց։ Այո, շատ արագ են մեծանում։ Միան ասնույթին շատ հետաքրական նյութ մնե, որ Եվ որ բզդիկներուն աս մեսեջները փոխանցենք, որ նույն ժամանակ պետք է վարժեցնենք, որ միան քեղեցիկ չես, միան զորավոր, որ անին ասավ գյանքի հանդեպա պետք է պատրաստենք, որտեւի որ աս խաղապարով գմեցնան, որ I'm a princess, ինձի սխալ բանը չի բադայր եւ առաջին գյանքի ցախորտության արչեւ որ գտնվին, կգազեմ որ իրենց աշխարհը գփլվի, ինչու չի պատրաստենք, որ միան դղամարդ պետք չէ ունենաս կյանքիդ մեջ որ to survive ոտքի վրա գայնիս այլ գրնաս ինքդ քու ուժերովդ քու գրթությունովդ քու կյանքի experience-ովդ գրնաս ոտքի գնալ բայց չէ միան դղամարդ ունենաս որ նույնն դղամարդու համար այսինքն առանց կնկա ներկայության գրնաս տուն ինքդ ապահովել Որոնք են սիմպտոմները օրինակ երբ կմտածեք որ այս անձնավորությունը princess կամ prince syndrome ունի արդեն ես կարծում եմ որոնք են նշանները շատ փոքր տարիքից կարող է երևա the symptoms specifically որովհետև օրինակ schizophrenia depression-ի նման diagnosis չի որ ասես okay test ամենը ունեք այսինքն որ princess syndrome ունեք բայց կարևոր բաները որ նկատել որ օրինակ եթե քաղաքչիկա խաղալիք ունես եւ ասես ընկերուհիդ հետ խաղա եւ ասեն չէ իմը սա իրանք եւ եթե իրանք կոպիտ վարվեն փոքր տարիքից եթե կոպիտ են վարվում այդ կարևոր է որ կոպիտ են վարվում երեխաների մասն է խոսքը այո երբ որ օրինակ փոքր աղջիկ կամ փոքր տղա կոպիտ են վարվում կամ եթե փոքր տղան ասի gender specific բաներ ասի, օրինակ ասի ես տղա եմ, տղա պետք է չի այսպիսի բաներ անի։ Եթե ճիշտ կամ սխալ, եթե ասի ես տղա եմ, պետք է, թամ ամաները լվանամ, դա սխալ է։ Այո։ Բայց եթե gender specific բաները սկսեն երեխեք ասեն, այդ արդեն կարևոր է որ մեծանող նկատի եւ ասի որ չէ կան տղերք որ անում են, կան աղջիկներ որ անում են
American society մեջ արդեն փորձում են փոքր փոփոխություններ անեն։ Օրինակ policeman չեն ասում են police officer հիմա։ Փորձում են։ Այդ փորձերն լինում է, բայց շատ երկար ժամանակ է տևելու, մինչև մարդիկ neutral են gender-ի համար։ You know, քանթը ասեն fireman, ասում են firefighter։ You know, male բարերը փոխել են, որովհետեւ բարերը փոխվում են, որ երեխեք իմանան, որ տղամարդու չի վերաբերվում։ Exactly. Բայց հիմա մենք ավելի քիչ ենք տեսնում շատ երեխաներ ունեցող ընտանիքներ։ Ասենք մեր տատիկների, նույնիսկ մեր ծնողների սերունդը շատ էին երեխաները։ Երբ որ շատ են լինում երեխաներ ընտանիքում, կարծես թե այդ prince versus princess syndrome-ը քիչ տեսանել է, որտեվ նախ survivor ազգ ենք, Սալպի հետ խոսում ենք, մինչև հաղորդման սկսելը։ The matter of survival։ Այո, ու Սալպին շատ հետաքրքիր ներկայացրեց իր մանկությունը։ Սալպի գասես մեր հեռուստադիտողները թող իմանան։ Պարզապես հարցուցիկ, որ ինչպես մեծած եք, see որ I grew up as a tomboy։ Ես երբեք չեմ սկացած, որ I grew up as a princess, ընդհանրապես միշտ դղաներու հետ կխաղայի եւ դղաներու հետ կգրվեի, այդ նուրբությունը չի գարի մեջս։ Ու կարծես թե մեր հայ երեխաներին, որտեվ հիմա ես տեսնում եմ ուրիշ ազգերի մեջ, մեր սերունդի համենայն դեպս մեր սերունդի եւ մեր ծնողների սերունդի մեջ այդ survivor լինելու գաղափար միշտ կար։ Մենք պիտի օգնեինք մեր ծնողներին, մեր ծնողները պիտի օգնեին իրենց ծնողներին։ Մենք անպայման պիտի խնամեինք տատիկին, պապիկին, պիտի տունը հավաքեինք, ամանները լվանայինք, ժամանակին դասեր անեինք, այսինքն կարծես թե երբ որ ընտանիքի հոգսերը շատ են երեխաները մասնակցում, ժամանակ չի լինում որ երեխան, you know, princess մեծանա կամ prince մեծանա։ Եվ հիմա the way որ մեր ազգը psychology-ը ունի։ Ամեն ազգը իր psychology-ն ունի։ Մենք մեր մշակույթը ունենք եւ ես ինքս հայ, երբեք չի ուզի մենք մեր մշակույթից հեռանալ։ Of course, մենք ինչու չվերցնենք այն ինչ որ մեզ պետք է, որ երկրի մեջ որ ապրում ենք, վերցնենք այն ինչ որ ժամանակն է մեզ թելադրում, բայց երբեք չկորցնենք մեր մշակույթը։ Այդ շատ կարևոր է, բայց ինչպես որ ասեք survivor instinct, ես կարծում եմ որ a part of princess and prince syndrome-ը հենց այդ survivor instinct-ից է գալի, որ ծնողները փորձում են որ ինչ որ իրանք չունին, իրանք երեխեքին տան։ Այո։ Բայց մոռանում են այդ կարևոր դասը, որ ամեն ինչ պիտի ստանաս, որովհետև այո նույնպես ցեղասպանություն չի լինի, բայց երբ որ 25 տարեկան ես եւ դպրոց ես ավարտում եւ գործ ես ուզում ճարես, եթե քո պապեն կամ մամեն քո համար գործ չճարեն, ինքդ պետք է այդպես փողոցների մեջ ճարես։ Պետք է այդպես երբ մարդիկ ասեն, չէ, չենք ուզում մեր համար գործ ես կամ չենք ուզում մենք քո դպրոցը գա, մեր դպրոցը գաք։ Բայց ծնողները փորձում են իրաց երեխեքին ամեն ինչ տան։ Ամեն ինչ տան։ Եվ երբ որ ամեն ինչ են տալի, հետո մտածում են, որ որևէ մի բան սխալ չի լինի իրաց կյանքի մեջ։ And ես կարծեմ դրա համար մենք prince եւ princess syndrome դեռ տեսնում ենք։ Որովհետեւ մեր ծնողների համար, որ especially ծնողներ, որ you know, ստեղ են մեծացել եւ տեսել են, որ you know, հերվից տեսել են, որ մյուս ազգերը ինչպես են մեծանում, ասում են, որ իմ երեխեքս ինչ փորձում են ստանալու են։ Բայց դա ճիշտ չի։ Այո։ Կարծեմ թե ճիշտ էր, որ մենք ուզում ենք մեր երեխաներին տանք, ինչ որ չենք ունեցել կամ մեր ծնողները ուզեցել են տան, ինչ որ իրանք չեն ունեցել։ Բայց մենք մոռանում ենք, որ մեր ազգի ամենամեծ արժանիքը եղել է կրթությունը։ Կրթություն եւ մենք այսօր մոռացել ենք կարծես թե կրթության մասին։ Հիմա ես երբ որ իմ տղայի հետ, այս վերջերս խնդիրներ ունեցանք տղայիս հետ, որտեղ ինքը ավելի լավ էր սովորում elementary school-ում, քան թե middle school-ում եւ high school-ում ավելի վատացավ։ Եվ հանկարծ ես վախով նկատեցի, որ ես որպես ծնող իմ պարտականությունը չեմ կարողանում կատարեմ։ Ես չեմ կարողանում իմ երեխային հասկացնել, որ մեր համար ամենամեծ ազգային արժեքը մեր կրթությունն է։ Այսօր ի վերջո մենք մեր մշակույթը պահել ենք, մեր լեզուն պահել ենք, մեր սովորույթները պահել ենք, որովհետեւ մեծ մասը հայ ժողովրդի նախ եւ առաջ մեր լեզուն ենք պահել։ Այո։ Իսկ վախով նայում եմ, որ այսօր լավ հեռախոսը, լավ մեքենան, չգիտեմ, որոշ բրանդերի հագուստ հագնելը ավելի մեծ արժեք ունի, այո, շատ ավելի բարձր արժեք ունի։ Այդքան թե կարևոր չի, որովհետև երբ որ
you know, երբ որ իմ ծնողները ինձ սովորացնում էին, որ սովորը կարևոր է, սովորելը հասնում է լավ գործ, հետո դրանից հետո ինչպես որ ես փողոց կարող ես ծախսես, օրինակ, բայց հիմա ինչ որ ես ստանում ես, հետո ես դրոզատում, հետո ես կրթություն տեսնում, բայց հիմա որևէ պատճառ չկա, որ երեխեքը փորձեն։ Այո, նպատակ չունեն, նպատակադրված չկա ոչինչ իրենց դիմաց։ Եթե դուք չեք անում, տեսնում որ իրենց ընկերների ծնողներն տալիս են եւ անում են եւ ստանում են։ Ես կարծեմ շատ կարևոր որ ծնողները թողնեն իրանց երեխեքը ընկնեն, լացեն։ Իմ ամեն դժվար է ես ծնող չեմ, չեմ կարող ասեմ արեք, թողեք լացեն, բայց իմ ամեն որ կարևոր է, որ երեխեքը պետք է տեսեն, որ միշտ չեն կարող հաղթեն։ Դժվարությունները հաղթարեն։ Որ ամենից մեր անձնական սխալներից պետք է սովորել։ Նանգասել, որ ամենս լացած ենք, ցաված ենք եւ Փառք Աստծո ոտքի գեցած ենք, այսօր դեղը հասած ենք մեր գրթությունով, մեր պաշտոններով, այսինքն մեզի բան մչեղավ եւ վստահ եմ որ մեր եկող սերունդն չի գործանվի, այսինքն կարևորը լավ մեսեջը փոխանցելն է, լավ Մեր գալիք սերունդները շատ ավելի լավ պիտի լինեն, Սալբի, միայն թե մենք պետք է մեր պարտականությունը իրենց շատ լավ սովորեցնել կրթության արժեք, ինչպես որ ասես Լուսինեն։ Ես մի քիչ ցավում եմ, որովհետև տեսնում եմ մեր տաղանդավոր երեխաները, մանավանդ այս Հայաստանից եկած այդ immigrant population մեջ շատ եմ տեսնում, որ անպայման լավ մեքենա պիտի քշեն, անպայման աղջիկները պիտի լավագույն պայուսակներ ունենան, լավագույն հագուստներ հագնեն, նույնիսկ լսել եմ, անձամբ եմ լսել, թե ոնց են բանով irony of հեգնանքով խոսում այն աղջիկների մասին, որոնք օրինակ չգիտեն, որ Louis Vuitton, չգիտեն պայուսակը պիտի օգտագործես։ Ու ես ապշում եմ, ասում եմ, այդ մի պայուսակին տված փողով գալա մի ամբողջ համայնք օգնել Հայաստան։ Ինչի մեր երեխեքին չդաստիարակենք, որ տալը ավելի մեծ արժեք է, քան վերցնելը։ Փողի արժեքը շատ երեխեք հիմա չեն հասկանում փողի արժեքը։ Համեք ես կարծում որ ամերիկացիները շատ լավ գործ են անում, որ իրենց երեխեքը 16 տարեկան հենց որ իրավունք ունեն, գործ են ճարում։ Եթե շաբաթը 10 ժամ գործ են ճարում, որ մեկ ինչ փողի արժեքը ստանան։ Ես չեմ գործում մինչև college graduate am. Իմ պապս ինձ ասավ, որ կարևոր բանը իմ համար կրթությունն է։ Եվ շատ ուրախ եմ, որ ինքը ինձի այդպես օգնավ, բայց կարծում եմ, որ կարևոր որ երեխեք փողի արժեքը ստանան եւ ծնողները իրանց սովորացնեն, որ service ինչ է, գործել ինչ է։ Եթե դրի են գործում, բայց այդքան տունից դուրս volunteer-ն է, իրանց community մեջ volunteer են, հայ մշակույթի մեջ volunteer են, ինչպես որ իրանք են ուզում։ Չպիտի ստիպի իրանց վրա, բայց եթե քաջալերեք, ինչու չպիտի անեն։ 17 տարեկան շատ ուշ արդեն։ 17 տարեկան ինքները իրանց իրանց մտածելակերպ ունեն, it's too late։ Բայց 11 տարեկան երեխին, երբ որ ասեք, okay, դու այդպես այս անելու կամ որ մեկն ես ուզում անես, այդքան մեկին օգնենք, այդ եթե փոքր ժամանակային սովորեն, ավել հեշտ կլինի, որ իրանք այդպիսի բաների արժանքը իմանան։ Ասենք ավելի հարկանք կունենան ամեն ինչի հանդեպ, մեծերուն հանդեպ, այսինքն volunteer կորցնելով գսորվին, որ ինչպես պիտի հարկեն կողքինին, ինչպես պիտի հարկեն թրացին, ինչպես պիտի հարկեն մեծին, դբրոցի պաշտոնյաներուն, ինչու չի սորվեցնենք ասանք բաներ եւ ամեն ինչը իրենց համար silver platter-ի վրա դրված, այսինքն շատ ավոր բան է, որ ծնողները հանցնեն, պաշտպանեն, բահեն իրենց զավակներու վնաս չհասնեն, բայց նույն ժամանակը որ սորվին, որ ամեն ինչը it's not pink, everything is blue. There are rainy days. Միշտ անձրևային օրեր կան, այնպես որ հարգավ։ Այո, ու այս princess syndrome-ի վտանգներից մեկն էլ այն է, որ փաղաքշված, գուրգուրված, միշտ ուշադրության կենտրոնում եղած աղջիկը հանկարծ ամուսնանում է եւ մենք դրա մասին էլ ենք խոսել մեր հայկերի միջոցառումների ժամանակ աղջիկը մոռանում է որ չի ամուսնանում տղայի հետ միայն ամուսնանում ամբողջ տղայի ընտանիքի եւ նույնիսկ ամբողջ համայնքի հետ այսինքն իր աշխարհը ամբողջ փոխվում է եթե ինքը princess եղավ իր տան մեջ այն ակնկալիքը որ դու պիտի շարունակես princess լինես նաեւ քո
ամուսնու ընտանիքի մեջ երբեմն ոչ թե երբեմն գրեթե միշտ գրեթե չի չկա։ լինում, որովհետև արդեն հանգամանքները փոխվում են եւ ինչ ենք մենք անում, մենք երեխային փոքր ժամանակվանից նախապատրաստում ենք ձախորդ ամուսնության փաստորեն, այսինքն երեխան պատրաստ չի համակերպվի որոշ կոմպրոմիսների զոհողությունների գնա հանուն իր ընտանիքի։ Նույն բարակայինա princess syndrome-ին, որ դղա զավակեն կմեցնենք, որ դղամարդ ես դու չպիտի բնակ վերցնես կամ չպիտի օգնես մորդ կամ քրոջդ դունի մեջը եւ կմեծանա խաղապարով կամ ուսնանա եւ ցախորդ ամուսնություններու հետևանքները։ Երևակայեք լեզվական օրինակ եմ ուզում բերել, արևմտահայերենի մեջ հատկապես ավելի շատ կա, հա, Փաշաս եկավ։ Փաշաս ներս մտավ, նայեցեք Թուրեն մտած ադենը հասակը մեկ հատ դիտեցեք։ Շատ լավ է, որ ինքնավստահություն կառաջանա իրենց մեջ։ Լավ է self-esteem-ի համար, self-esteem ինքնավստահություն։ Բայց դրա էլ չափը գոյություն ունի, մանավանդ այն պարագային, երբ որ դու տղայիդ Փաշաս եկավ եւ տանն էլ կան 4 հատ ուրիշ աղջիկներ, անմիջապես անուղղակիորեն այդ 4 աղջիկները իրենց միանգամից ավելի փոքրացած են զգում psychologically, իհարկե հոգեբանորեն, ոչ թե այդպես անգիտակցաբար հանգարցում են շատ ավելի փոքրացած։ Հետո եթե նկատեք prince եւ princess-ը պետք է մեծան եւ իրար հետ ամուսնանան, չէ։ Divorce rate-ը շատ է բարձրացել հայերի մեջ։ Մեկ կողմից այո, որովհետեւ Ամերիկայի մեջ են կապում, կարծեմ որ մեկ կողմից հայերը կարծում են որ ավել հեշտ է divorce լինել եւ ավել առանց մտածելու մասին, բայց նույն կողմից այդ զավակները որ մեծանում են, մտածում են որ իրանք ամենակարևոր մեկն են, ինչպես պետք է ուրիշ ընտանիքի հետ գործեն, ինչպես պետք է ուրիշ մարդ ճարեն, օրինակ princess-ը, ինչպես պետք է մարդ ճարի, որ մեկ կողմից ինքն ասի դու գնայի մամաները լվա, ինքը կողմից ինքը կասի որ ես խո ծառան չեմ, ես քո ծառան չեմ։ Արդեն կոնֆլիկտ կլինի անպայման։ Եվ կարծում եմ կարևոր որ երեխեքը պետք է սովորեն, որ վերջը գործ պետք է անեն ամեն կողմից։ Ես վերջերս մի conference-ի ժամանակ լսեցի ծնողների դրական օրինակը երեխաների համար։ Ասենք մենք էլ որպես ծնողներ պիտի միշտ հիշենք, որ երեխաները երբեմն սպունգի պես սենց աբսորբսում բոլոր իրենց մեջ։ Երբեմն ասում ենք, չէ, ասում ենք մորը տես աղջկան ճանաչիր կամ հակառակը հորտես տղան ճանաչիր։ Ասենք երբեմն մենք էլ պիտի հիշենք, որ ընտանիքում միշտ մեզ դիտող կա, միշտ մեզանից սովորող կա։ Այդ մեզ թվում է, որ իրանք մեզ չեն նայում։ Չեն նայում, բայց նույնիսկ այդ խաղացած ես sorry psychologist խաղալու ժամանակ նույնիսկ երբ որ նստած երեխաները թվում է թե այդ որ դեռ հազիվ են սկսել խոսել չեն էլ նկատում ինչ ես խոսում բայց այդ օրվանից իրենց հիշողության մեջ շատ բաներ են գրանցվում զարմանալիորեն ենք այնպիսի պատասխաններ են հանգարց տալիս մի օր մի քանի տարիներ հետո որ դու զարմանում ես որ նույնիսկ այդ տարիքում իրենք կարողանում են ամեն ինչ տեսնել ու նկատել այսինքն պիտի մենք նաև կրթենք մեծերին այսինքն ոնց է վերաբերվում այսօր տղան իր մորը ընտանիքի հայրը իր մեծ մամային նույն ձևի վաղ մյուս օր իր երեխան է այո այսինքն չես կարող ինչ ենք տվել որ ինչ ենք պահանջում պահանջես այո ճիշտ է երբեմն ես մամայիս ասում եմ ասենք ինքան սեր հարգանք ուշադրություն ինչքան քույրս տվել է մամայիս Ես ասում Երանի թե աղջիկ ունենայի, որպեսզի էդ էլ ես զգայի, որտեղ տեսել եմ իսկապես մեր ընտանիքում, թե ինչքան սիրված ու գուրգուրված ա եղել ծնողը։ Ասենք ու մեկ էլ խրախուսենք, որ մեր երիտասարդները շատ բալիկներ ունենան, որ այդ extended family-ն գաղափարը շատ ափսոս։ Ես տեսնում եմ այս հիսպանիկ ընտանիքներին իրենց հետ շատ եմ շփվում գործի բերումով։ Այո։ Նախանձում եմ իսկապես։ Մանավանդ ուր են մեր այդ բազմազավակ մամաները, ուր են այդ շատ երեխաներ ունեցող ընտանիքները։ Ասենք ինչի ենք ուզում անպայման prince ու princess մեծացնենք մեր երեխաներին, չի շատ ավելի շատ չունենալ։ Իմիջիալոս մեկ հատ երեխա ունենալու գաղափարից էլ ես ինքս իմ փորձառությունս ունեմ։ Շատ բնական է, ես չեմ արտարացնում ինքս ինձ, բայց շատ բնական է, երբ որ մի հատ ունես մի բան, ուզում ես շատ ավելի գուրգուրել, շատ ավելի լավ պահել եւ հետո մենք փոխանակ մեզ մեղադրելու սկսում ենք մեր երեխային մեղադրել, որ ինչու համար այսպես է։
Բայց իրականության մեջ այդ Փաստորեն մեկ հատ մեր մեղքն է, մեկ հատ կամ մեկից ավելի ունենալը չափազանց մեծ նշանակություն ունի այդ երեխաների մեծանալու եւ դասերակցության մեջ։ Իմ տղայիս counselor-ը այս վերջերս ինձ ասեց հայ ընտանիքներում շատ եմ տեսնում, որ ծնողները ամեն ինչ անում, որ երեխան ոչ մի բանից չզրկվի։ Ասենք մայրը, հայրը կգնան գիշեր ցերեկ աշխատեն, բայց երեխային լավագույն հագուստը կհագցնեն, լավագույն մեքենան կառնեն։ Ասում եմ շատ եմ տեսնում հայերի մեջ։ Ես մի քիչ ճիշտ ասած վատ զգացի, որ տենց discrimination արվեց, բայց փաստորեն ճիշտ է։ Այսինքն մենք շատ ենք զոհում մեզ մեր երեխաների համար, վախենում ենք, որ ինչ-որ մի բան զրկված հանկարծ չմեծանան։ Եվ ամենակարևոր բանը, որ հենց զրկվում են, ծնողների հետ ժամանակ անցկացնել, որովհետև ծնողները շատ ավել գործում են հիմա։ Աշխատում։ Հայրը եւ մայրը գործում են, որ ես կարևոր է, կարծեմ, որ շատ լավ բան է, որ երեխային շատ ժամանակ տալ։ Ես կարծեմ լավ բան է, որ կանայք այդպես գործում են, բայց ես կարծում եմ, որ եթե տարիներ հետո երեխից հարցնենք, որ մեկն է ավելի կարևոր, կասին, որ ուզում են իրենց ծնողների հետ ժամանակ անցկացնեն։ Այո։ Այդ լավագույն շորը այդպիսի բաները, այդ ժամանակ, 12-13 տարեկան իրենց համար կարևոր է, բայց եթե հետնային եւ տեսնեն, որ իրենց ծնողներին չեն հիշում, կամ չեն հիշում, որ իրենց ծնողներից ժամ են անցկացրել, մեծ մամից այդպես մյուս մեծ մամեն, հետո այդպես դպրոց ու մշակութային աշխատանքներ, բայց ծնողների հետ ժամ չեն անցկացնում, այդ են զրկվում։ Իսկապես երեխաները շատ լավ են հիշում մանկությունը։ Միշտ մանկությունը կարծես թե ֆիլմ լինի, որը միշտ կրկնում, ասենք միշտ պիտի հիշենք դա։ Բայց ինչքան հեռանում է տարիներ, օրինակ ես հիշում եմ, որ այն ժամանակ, որ հայրս օրինակ կենթանի էր, ես իր ասածները այդքան ուշադիր չէի լսում, այդքան շատ ուշադրություն չէի դարձնում։ Հիմա ինչքան մեծանում եմ, այնքան այդ մանկական հուշերը ավելի թանկարժեք, կարծես սրբանում են քո հուշերը։ Եվ ծնողներդ է սրբացնում քո հուշերի մեջ։ Այսինքն միշտ ես մտածում եմ, նույնիսկ ամուսնուս էլ ես վերջում մի փոքրիկ նկատողություն արեցի, ասեցի նայի, կանցնի տարիներ կհիշի ինքը այդ օր, ասենք, ինչ ասեցի, եթե արդար չեղար, եթե ասենք բարկացար ու ճիշտ չէր բարկությունդ այդ պահին, երեխան կարող է հիշի դա, ասենք, պիտի մի քիչ զգուշ լինենք, թե ինչի մասին ենք խոսում, ինչքան ենք բարկանում, ինչի մասին ենք խոսում, ինչն ենք արժևորում, ինչն ենք քննադատում, որտեղ երեխաները հետո դրանք հիշում են։ Գիտեք, ինչ միշտ ինձ հետաքրքրել է, կարծեմ հիմա ճիշտ ժամանակն է, որ մասնագետ կամ մեր սեղանի շուրջ նստած իմ հետաքրքրությունս բավարարեմ։ Արդյոք բնավորությամբ ծնվում են, թե բնավորությունը ստեղծվում է ծնողի ցուցաբերած վերաբերմունքի հետևանքով։ So at շատ popular խոսակցություն է psychology մեջ անգլերենում it's nature versus nurture որտեղից է բնավորություն գալիս շատ բաներ այդ կողմից այդ Իհարկե գենետիկայից երբեք փախուստ տալ չի կարելի, չես կարող, գենետիկ բնավորություններ կա, հետաքրքիր է մնացած գծերը։ Ես իմ մտածելակերպն է, որտեղ որոշված չի բոլորովին, բայց իմ մտածելակերպն է, որ երկուսն շատ կարևոր են։ Շատ study-ներ կա psychology մեջ, որ օրինակ զույգ երեխեք, որ տարբեր ընտանիքների մեջ են մեծանում, հանկարծ ասում ես, որ այնքան նման են, որ ճիշտ